Դեկտեմբերի 20-ին Վաղարավոտյան Արմավիրում Փարաքարի Սուրբ Հարություն եկեղեցում մեկնարկեց Սուրբ և Անմահ Պատարագի արարողությունը, թեմի առաջնորդ Տեր Սիոն եպիսկոպոս Ադամյանի հանդիսապետությամբ։ Փարաքարի Սուրբ Հարություն եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Գեղամ ավագ քահանա Կեսաբլյանի կողմից իրականացված պատարագի արարողությունից հետո Սիոն եպիսկոպոս Ադամյանի ձեռամբ տեղի ունեցավ Խաչքարի բացում։ Սուրբ Հարություն եկեղեցու 2015 թվականի խաչքավոր Դավիթ Համբարձումյանի հովանավորությամբ եկեղեցու բակում կանգնեցվեց խաչքար։ Բնակեցայդ ես իհարկս քո հավիտյան, երթակեցայդ ընդհովանյավ թվոց իմոց։ Ձգեն ի գաղտնիս հայնոցի, բույն ուժիր են սրդյուր, արկարծակի ձգեցեն իս նոսա և ի հերկինիցե։ Ակոն և ոտքոն և ոտքույի սրդով, այժմ եմ միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Փողոս Յարաքելույնի կորընթացվող առաջի թղթուն եմ կեցվածս։ Զիճար խաչին, որուսելոցն իմ արություն է,
Օսման արարողությունից հետո եկեղեցու բակում հավաքված հավատացյալները հաղորդվելու հնարավորություն ստացան նորաոց խաչքարի հետ, ինչից հետո նրանք սիրով մասնակցեցին մատաղի և ճաշի արարողությանը։ Ահավասիկ ևս մեկ հոգևոր արժեք, որը կդառնա ուխտատեղի մեր հավատացյալ հանրությանը, ի շնորհիվ երիտասարդ բարերար Դավիթ Համբարձումյանի։